Միավորում ենք դպրոցները, ասում են վատ է։ Կառուցում ենք 50 հոգու համար նախատեսված դպրոց, ասում են փողերի լվացում է։ Եվ ընդ որում, գիտեք, այն ինչ նշեցիք, ես շատ լավ հիշում եմ, ով էր ասում, մի սկսնակ քաղաքական գործիչ, օրինակ, մի դպրոցի ֆոնին կանգնած տեսանյութ էր պատրաստել, եւ գիտեք, այս երբեմն թույլ չես ուզում տալ, իսկապես անցնել այդ գիծը եւ ասել, բա ձեր երեխաները ինչ են սովորում Երևան քաղաքի լավագույն մասնավոր դպրոցներում, որտեղ աստղաբաշխական ուսման վարձեր են, այսպես ասած, պտտվում։ Եվ կանգնել այդ ֆոնին եւ հարց տալ, օրինակ, դու քո երեխային այդ դպրոց ինչ խղճով կտանեիր սովորելու։ Բայց պետությունը խիղճը չի կորցրել եւ ուզում է այնպիսի պայմաններ ստեղծել երեխաների համար, որտեղ առնվազն երեխան սիրով կգնա։